Կառավարությունը վախեցած է, առհասարակ իրանց տեսակը վախեցող տեսակ է, ոնց որ վախեցան թուրքերից, վախեցան ու հող անձնեցին, այդ է միակ պատճառն է, որ վախեցած է Նիկոլ Փաշինյանը, եթե Նիկոլ Փաշինյանի շարժը դուք տեսնեք, եթե, չգիտեմ, Երաբլուր ինչ ձևով մտավ, Սիսյանի ինչ ձևով էր գնում, մարդկանց մեջ, ուր տեսել եք, հասարակության մեջ Նիկոլ Փաշինյանը մտնի, Նիկոլ Փաշինյանը վախեցած է, այդ է, ուրիշ պատճառ չկա, ամբողջ զորքերը մարզերից եւ տարբեր տեղերից վերել կենտրոնացրել են, ավտոբուսների մեջ սաղ ես տարածքում բազմաթիվ ոստիկաներ կան, տարբեր ստորաբաժանումներից ոստիկաներ կան, սակայն մեզ դա ոչինչ չի ասում, մեզ չի կանգնեցնելու, մենք մեր գործ ենք անում, մենք մեր պայքարն ենք տանում առաջ, եւ առաջինը այդ գործ, այդ պայքարը, որ անում ենք, նաեւ իրենց համար, իրենց ապագայի, իրենց երեխեքի, իրենց ընտանիքների համար, որտեղ այսօր կա ապազգային իշխանություն, կա իշխանություն, որ ծնգի է եկել ճշնամու առաջ, կա իշխանություն, որ մեր Արցախը անձնել է ճշնամուն, ու այդ ամեն ինչը չի եղել նրա արդյունքում, որ մենք ուղղակի չենք կարացել պարտվել են, դա եղել է նրանց վարած քաղաքականության արդյունքում, դա եղել է նրանց գաղափարախոսության մեջ, եւ ինչի համար ենք մենք ասում Նիկոլը դավաճանա, իր ամենաառաջին դավաճանությունը այն է, որ ինքը ներքաղաքական խնդիրները ավելի է կարևորել մինչեւ վերջին պահը, մինչեւ հիմա, քան ճշնամու հետ եղած խնդիրները, պատերազմի ամբողջ ընթացքում է իր ամբողջ ուշնումը եղել է ներքաղաքական խնդիրներն ու հարաբերությունները։ Ամենամեծ դավաճանությունը էտա, որ ժողովրդի մեջ սերմանելա ատելություն, բաժանելա ժողովրդին։ Միայն միասնականությունը չի կարացել անի, որ պատերազմի ընթացքում պետք էր հաղթանակի համար։ Իսկ հիմա ինչու եք այստեղ Կառավարությունը պետք է հասկանա, մենք պետք է կառավարությանը հասկացնենք, որ իրենք մի օրակարգ ունեն այստեղ հավաքվելու, դա Նիկոլ Փաշինյանի հրաժարականի օրակարգն է։ Մենք խաթարելու ենք կառավարության աշխատանքը, չենք թույլ տալու, որ կառավարության նիստի մասնակցողները դուրս գան եւ գնան իրենց աշխատանքին, նրանք պետք է հասկան, ու մեծ առհասարակ ինչ են քննարկում, ինչ են անում։ Լավ, պատերազմը են կարմիր գիծներ, Արցախը են կարմիր գիծներ, այս 2.5 տարվա ընթացքում, որ նայենք, ինչ են արել, այս մարդիկ հավաքվում են այստեղ, ինչ են անում, մի հատ հանրօգուտ գործ անում են, մի հատ ինչ-որ մի բան ստեղծում են հանրության համար, ժողովրդի համար, այդ նախարարները ամեն մեկի ոլորտը վերցնենք, առանձին ուսումնասիրենք, քանդած է սաղ, չունեն, այսօր իշխանությունը չկա, իրանք ուղղակի են բանն են կատարում, որ ամեն հինչաբթի ժամին պիտի նիստ լինի, այդ կետը պահպանելու համար հավաքվել նստած են, կարանք նիստնել, մտնենք, հետևեք, ես ինչեր են խոսում ես մարդիկ, երգիրը դեպի դրական ուղղության իրանք անկարող են ուղղակի տանել, ապաշնորեն, ապազգային են, այսինքն բոլոր ուղղություններով տնտեսությունից չեն հասկանում, բացարձակապես ոչ մի բանից չեն հասկանում այս մարդիկ, մենակ լավ ստատուս են գրում, ֆեյք էջեր են բացում, ընդդիմադիրներին թիրախավորում են, շատ իրանց իմանալով լավ թեզ են գտել, բոլոր խոսացողներին նախկին են ասում, բայց չեն հասկանում, որ նախկին, իրանք նախկին, իրանք անցյալ չունեն, իրանք չունեն անցյալ, ինչ-որ բան չունեն ստեղծած, հա նախկին մարդ, նախկին այն մարդիկ են, ովքեր որ ունեն ստեղծած, ովքեր որ ունեն ինչ-որ գործ արած, բնականաբար այն մարդկանց մասին չխոսքը, ովքեր թալանել են, ովքեր վատ բարքեր են մցրել Հայաստան, ոնց որ իրանք ավելի շատ բարքեր, այս ներկաները ավելի շատ վատ բարքեր մցրեցին Հայաստան, ու մենք ասում ենք, որ ապագայում չի լինելու նախկին վատ բարքերը, հա այն մարդիկ, ովքեր որ ունեն փորձ, ովքեր որ ունեն պրոֆեսիոնալ են, ովքեր որ կարող են ղեկավարել, կարող են կառավարել, կարան երկրին օգուտ տան, ունեն երկար տարիների փորձ, միանշանակ այդ մարդիկ պետք է հնարավորություն տա հաջորդ իշխանությունը այդ մարդկանց, որպեսզի երկիրը կանանք, այս փոսից անենք, այդ բոլորը թող իրենց հարց տան, ուր ա գնում մեր երկիրը, ինչ ա լինելու սրանից մի քանի տարի հետո, որ Նիկոլ Փաշինյանը խոսում է անվտանգությունից, բարոյական իրավունք ունի, որ խոսում է անվտանգությունից, բոլորս վտանգված ենք այսօր, այսօր մենք, ես, դուք կարող ենք ծնված լինեի Շուշիում, կարող ենք ծնված լինեինք Քարվաճառում, կարող ենք Շուրնուխում ծնված լինեինք, հիմա որ մենք Երևան, մեր բախտը բերել է Երևանում ենք, կամ մեկը Սարտաշատ, մեկը Սաբարան, այդ ուրեմն անվտանգ ենք, սաղիս ֆիզիկական անվտանգությունը ապահովված չի, այս իշխանությունը չի կարող ապահովել,
Սիսյանի մեր գյուղերը, Սիսյանի մեր Սյունիքի մեր հայրենակիցները, փաստ օրինակ, Վարդենիսի Գեղարքունիքի մեր հայրենակիցները օրինակ, ու խոսում է ապագայից, էլի բարոյական ոչ մի բարոյական իրավունք չունի Նիկոլ Փաշինյանը խոսում է ապագայից, այսինքն այդ հարցերը մարդիկ թող իրենց տան, այս մարդիկ, որ խոսում են ապագայից, անվտանգությունից, այդ բոլորի վրով այս մարդիկ անցել են, լավ 5000-ից ավել զոհ եղավ, դրա պատասխանատուն էս իշխանությունն է, ասում են նախկինների ժամանակ ես չեմ պաշտպանում նախկին կառավարող ուժին, բայց ես հստակ եմ մի բան, 2016 թվականին եղավ ապրիլյան պատերազմ, թշնամու խնդիրը նույնն էր, ապրիլյան պատերազմը վերջացավ 4 օրում մեր հաղթանակով, թշնամին տվեց 2000-ից, 1500-ից, 2000-ից ավել զոհ, բազմաթիվ վիրավորներ, մենք ունեցանք 100-110 զոհ, այսինքն այդ է նախկինի ժամանակ անվտանգության հարցերը, այդ ձևով են լուծվել, ու չունի իրավունք Նիկոլ Փաշինյանը խոսա ապագայից, առհասարակ ես չեմ պատկերացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացու ապագան, լավ ապագան Նիկոլ Փաշինյանի ղեկավարմամբ, դա ակսիոմ է, դա իրար հակասում է, անհնարին է, Նիկոլ Փաշինյանին հենց հիմա հանեն վարչապետությունից, տանեն մի այդ գյուղի գյուղապետ դնել, այդ գյուղի հերը կանիցի, մի քանի օրում այդ գյուղը ուղակի, ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, հումոր չեմ անում, համատիրության նախագահ Նիկոլ Փաշինյանին նշանակեն, Նիկոլ Փաշինյանը այդ շենքի հերը կանիցվի, լիֆտը կընկնի, այդ է Նիկոլ Փաշինյանի որակները, այդ են կառավարման, ինքը պոպուլիստ է, ինքը սուտասանա, ինքը բողոքող է, ու էսի զուտ վիրավորական բառը չեմ ասում, այդ մարդու որակներն են, իր ամբողջ կյանքը այդ ձևով է անցել, այդ ձևով մարդկանց խաբեց 18 թվականին փողոց անեց, ես չեմ մեղադրում այդ մարդկանց, ովքեր փողոց էին հելել, մարդիկ հելել էին լավ Հայաստանի համար, մարդիկ գնացին ձայն տվեցին Նիկոլ Փաշինյանի, շատ շատերը լավ Հայաստանի համար, այն գիտակցումով, որ լավ Հայաստանը լինելու, կոռուպցիա չլինելու, չկա այսօր կոռուպցիա, թող գնան նայեն ուսումնասիրեն Դավիթ Տոնոյանի հետ կապված ինչ խնդիրներ կան, ինձ մոտ որպես քաղաքացի բազմաթիվ հարցեր կան, թող գնան ուսումնասիրեն տարբեր պոակներում, տարբեր պետական շենքեր վաճառելուց ինչեր են կատարվում, չկա, այսօր մենք կառավարություն չունենք, ճգնաժամ է, ու ճգնաժամ, մենակ ճգնաժամ լիներ, կարելի էր, չգիտեմ, ինչ-որ ելք էր գտնել, բայց երգիր ենք կորցրել, հայրենիք ենք կորցրել, մեր բոլորիս ազգային արժանապատվությունը վիրավորված է, ես ինձ վիրավորված եմ զգում որպես հայ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես պետոների, կարոտների, դուշմանների հաջորդ սերունդ, ես ինձ վիրավորված եմ զգում, բայց նրանք էտի չեն գիտակցում, այս թիմը չել գիտակցում ինչ է կատարվել, ես վստահ եմ, այդ մարդկանց համար, չգիտեմ, բան է, դե այդենց էլ պտի լիներ, դե սենց էլի, էսա, ձեզ եմ շնորհակալ։